Յուր ջան, քեզ համար նորություն ունեմ։ Ուշադիր ինձ լսի։ Բայց ես այդ նորության հետ ոչ մի կապ չունեմ, հա։ Հանկարծ թույնով իմ հանդեպ չլցվես։ Որտեղ շնչում ես ու ազատության մեջ ես, շնորհակալ եղիր ու բախտդ մի փորձիր։ Դու լսի է, ես որ չլսած վրա ես տալիս, բա որ իմանաս ինչ կանես։ Քեզ ջաների բաժին կսարկեմ։ Տղետ ոնց է, Յուր ջան։ Տղետ, տղետ, չնայած տղետ կանել կարևոր չի։ Ես մյուս տղետ, Ֆռիկը, իմացել է այդ անանուն գերեզմանի մասին ու հիմա ուզում է անպայման ճշտի։ Էդեղ իսկապես իրա մերն է թաղված, թե չէ։ Կարող է Արտուրիկի տատիկն է, ես ինչ իմանամ։ Լսի, Ջևգիր, նախ ես կպարզեմ, թե ով է Ֆռիկը, ինչ կապ ունի իմ հետ, նոր հետո կհասնենք Արտուրիկի տատիկին։ Պարզ արտահայտվեցի։ Ով Ֆռիկը քո տղեն է, Յուրիկ ջան։ Ինձ ապացույցներ է պետք, ԴՆԹ-ի անալիզ է պետք, թե չէ ամեն փողոցից գալածողը չի կարա Բալայան լինի։